Այժմ ելույթի համար ձայնը տրվում է Արտակ Զեյնարյանին, խնդրեմ պարոն Զեյնարյան։ Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, տնտեսական մրցակցության ոլորտում մենք բազմաթիվ խնդիրներ ենք տեսնում եւ ես կներկայացնեմ փորձագիտական տեսակետ դրա վերաբերյալ։ Մասնավորապես կաստելային համաձայնությունների դեմ պայքարելու այն մեխանիզմները, որոնք այսօր դրված են օրենքում, գործող օրենքում եւ նախագծում, կարծում եմ բավարար չեն։ Ես նախանցած տարի բավականին ծավալուն հետազոտական աշխատանքի եմ մասնակցել եւ պարզել ենք, որ կան մեխանիզմներ, մասնավորապես այս կառույցներին օպերատիվ հետախուզական միջոցառումներ իրականացնելու հնարավորությամբ օգտելու ձևով։ Կարծում եմ, սա ավելի արդյունավետ է, քան այն եղանակը, որը իրականացվում է։ Մասնավորապես պարոն Շաբայանը հայտնեց, որ անուղղակի ապացույցներով անձը չի կարող ենթարկվել պատասխանատվության, այնպիսի պատասխանատվության, որ իր բնույթով համարժեք է քրեական պատասխանատվության։ Այս պատասխանատվության միջոցը, որը ենթարկում է հանձնաժողովը, իր խստության աստիճանով համարժեք է քրեական պատասխանատվության, անկախնայինս թե մենք դրա անունը ինչ ենք դրել, եւ մարդը պետք է ունենա նույն երաշխիքները, այսինքն ապացույցները պետք է լինեն ուղակի եւ ոչ թե անուղակի ապացույցներ։ Գնի վերաբերյալ, երբ որ մենք չունենք ելակետային ճշգրիտ տվյալ, որպեսզի անձը հիմնավորի կամ որևէ մեկը կարողանա գնահատել առաջին գինը, դրված գինը ճիշտ է թե ոչ, ապա մնացած բոլոր վարորդները անօրինական են։ Այսինքն, եթե առաջին գինը, ելակետային տվյալը մենք չգիտենք, օրինական է թե օրինական չի, չկա չափանիշներ, հետևաբար մնացած բոլոր վարույթները անօրինական են։ Ասեմ ավելին, բոլոր մոնոպոլները, ասենք բանանի գինը, բենզինի գինը միշտ կարողացել են հիմնավորել, այսինքն սա անիրատեսական է։ Եվ եթե պետությունը միջամտում է գնի որոշմանը, ապա հանգում է այն նույն արդյունքին, ինչ որ հանգեց սովետական միությունը, եւ գներն էին վերահսկում եւ ոչ թե ստեղծում էին մրցակցային պայմաններ։ Այսքանը, սա է մեր մտահոգությունների մասին, մենք հանդես կգանք առաջարկություններով։ Շնորհակալություն, պարոն Զեյնալյան։